Ու եթե ինչ-որ մարդիկ կամ, որ նորից գնում են Քոչարնի կամ Սերժի կամ ինչ-որ այդ հների ցանկացած կողը կանգնում են, նրանք կամ թալանչի են, շահ ունեն, թալանը այդ տեսակի մարդ է, կամ էլ հավ են, նրանք հայ չեն, հավ են, ես հավերին դեմ չեմ, միակ դեմ եմ այն ժամանակ, որ նրանք կոստյում շալվար են հագնում կամ շոր կամ գալի ինչ-որ հրապարակ կանգնում են, այդ ժամանակ դեմ եմ, հավերը պետք է այնպես հավատանում, խուսուս բանանեն, վերջում էլ իրանց գլխին կտտեսնում են, տանում են նոր տարվան, ցենց կարմրացնում են, դնում են սեղանին, դեմ չեմ, թոլինեն, բայց դու իրանց մարդու տեղ չդնեն, եւ մի մարդ, որ 3-4 տարի, թեկուզ 4 տարի առաջ չի հիշում ինչ էր կատարվում, նա մարդ կոչվելու իրավունք չունի։ Ես եթե ինչ-որ մարդ հասկանում է, թե մենք որտեղից ենք եկել, ինչ դժվար վիճակում, ինչ թալանված, ինչ վատ տեղից ենք եկել, նա երբեք հներին զեն չի, երբեք։ Իսկ նրանք, որ ասում են ուրիշ կանդիդատ չկա, կամ քորեն, կամ էլ էլ թալանչիներից են, կանդիդատ շատ կա, կանդիդատներ կան, Փաշինյան, Շիրինյան, Արման Բաբաջանյան, Արամ Սարգսյան, ի միջալոց անցած լայվիս մեջ ասում էի Արմեն Սարգսյան, բայց Արմեն Սարգսյան են մարոժնի լպստողն է, Արամ Սարգսյանի մասին է խոսքը, թեկուս Սասնա Ծռեր, թեկուս Մգեր Արմենիա, որը հների ճուտն է, բայց ասենք նոր տպեր սիրուն է, Ժորժան մի թեթև կտրվեց ձու պահելու համար, հավ պահելու, բայց ներերություն կապը կտրվեց, ուրեմն Ժորժան հավերին պահում են հիմնականում, մեր մոտ տենց է պահում են, որ մեծանում է, մորթում են, մատուցում են, ուտելուքի ուտելիքա, հասկանում ես, հասկանում եք, մենք հավ չենք, մենք հայ ենք, եթե հավը հիշողություն ունենար, հիշողությունով, ասում են հավի հիշողություն, դեռ մեզ մի ժամ հետո մոռանում է, ուրիշ բան անում, եթե հավը հիշողություն ունենար հավի հետ, ես կարծում եմ ուրիշ ձև կվարվեինք մենք, ոչ միայն ուտելիք, կարող տանային տունը պահեին, որովհետև ասում տիրոջը տեսնում է, գիտի ով է, սիրում է, բան, չունի հիշողություն, մենք հայ ենք, մենք հավ չենք, մի գնացեք հներին, սատարեք, նորմալ մարդկանց է վերաբերում, ովքեր իրենց հայ են անվանում ու բան չեն, թալանչի չեն, մի ընկեք այդ ծուղակը, չի կարելի հների կողը կանգնել, ես սա չեմ ասում, որ շատ մարդ կա հների կողը կանգնող, քիչ մարդ կա, բայց այդ քչագույն այդ խմբի մասին էլ շատ քիչ մարդ, իմ սիրտը ցավում է, որ ինչ-որ մարդ կարող է միամիտ գնանգնի դրանց ծուղակը, հետո այս արգումենտը, որ օգտագործում են, ասում է, իմ ժամանակ, Քոչարյանն ասում, ասում է, իմ ժամանակ, ես որ կառավարում էի, մենք պատերազմ չենք ունեցել, մի սանտիմ հող չենք տվել, հետ ում ես խաբում, այ եղբայր, ում ես խաբում, հող սանտիմ չես տվել, բա պատերազմը, որ վերջացավ, մասնակցում էիք, չէ, դու մասնակցել ես, Սերժներ, պատերազմը, որ վերջացավ, բա ինչի վերջացավ այդ 7 տարածներով, եթե մենք հաղթել ենք, եթե կապիտուլացիա ենք ենթարկել Ադրբեջանին, մինիմալ գոնե պետքա գանձակը մեր ելներ, չէ, Կիրովաբադը, մինիմալի մասին եմ խոսում, մենք ինչի չհասանք Բաքու ու այս հարցը լուծեցինք, դուք ինչի դա չարեցիք, հաղթել եք պատերազմը, Ադրբեջանը հանձնվել, գնացիք Պուտին պապին, բանը, որ հարցն են ինչի, ոնց եղավ, սենց եղավ, պետք է ասեք, հա, ռուսը չթողեց, ռուսը չթողեց, որ այդ հողերը գնայինք բռնեինք, բան, բա որ ռուսը չթողեց, ռուսը որոշեց, որ մենք պարտությունը չվերցնենք, որ ապագայում սենց եղավ, բա ինչի գնացե թռե ռուսի գիրկը, ռուսի համար եք միշտ ծառայել, ռուսի, դուք երբեք հայ ազգի համար չեք ծառայել, ռուսը, ռուսը ասելով ժողովուրդը չէ, ռուս ժողովուրդը հասարակ ժողովուրդը, նրանց կառավարությունը, Ելցին, հետո Պուտին, միշտ եղել է ձեր պապան, արել եք այն, ինչ որ նրանք ձեզ թելադրել են, հիմա էլ նույն բանն եք վարում, չեք բանանում, որ ընդհանրապես, Ժորժա, տեսեք Քոչյանը այն մարդ է, այդ կողմից կարող եմ ասեմ, որ այո, ինքը չի խաբում,
Նա միշտ ասել ասել ես ռուսի մարդն եմ, ռուսը ինչ ասի պետք անենք, ասենք նա այդ ձևը այն, որ ասմա կսվում Պուտինին, ասմա Պուտին ճան, ես որ լինեմ, ինչ ասես կանեմ, ու չի թակցնում դա, մեզ պետք ա այդպիսի մարդ, մեզ պետք էր ընդհանրապես այդպիսի մարդ, ես նորից եմ ձեզ ասում, առաջի Ղարաբաղյան պատերազմը, մենք միշտ իմացել ենք, լսել ենք, ասել ենք, ես էլ կրկնեմ, մենք հաղթել ենք, բայց իսկապես հաղթել ենք այդ պատերազմը, եթե հաղթել ենք, ինչի Բաքվում չէինք մենք, իսկ եթե հաղթել ենք, ինչի չյուրացրեցինք այդ մեր հաղթած հողերը, այդ ո՞նց եղավ, որ սենց եղավ, այդ ո՞նց եղավ 11 թվերին ասում ենք հարակից Ադրբեջանի, ամենամեծ հողատուն, ժորջան, լավ լսեք ուշադիր, ուշադիր լսեք ինչ եմ ասում, ամենամեծ հողատուն, դա Լևոննա, դա Քոչարյաննա, դա Սերժնա, ովքեր ներկա են եղել այդ Արցախի ազատագրմանը, ներկա են եղել այդ ստորագրելուն, Ադրբեջանի պարտման թղթերը, հրադադարը բանը, դրանք են եղել, հլի ես չեմ ասում են հերոսներին, ասենք Մոնթեբան, որ մասնակցել են, բայց չի ստացվել, սրանք ես ռուսի ծառաները, եւ հենց սրանք, որը Կիրովաբադը տվեցին, Արծվաշենը տվեցին, չգիտեմ ինչ, միչե Բաքու, կարային գնային, չէ, հաղթել էին, այ մարդ, հաղթելը ո՞նց անում, պատրաստը պրծել էր, հաղթել էին, կանգնեցին, ասին էս է սահման, էդի ո՞նց կլինի, հող են տվել, բա հող էլ ո՞նց են տալի, դու պատերազմ ես հաղթում ու գծում ես, ասում ես սա ապահովության համար ա, մենք մերով յոլա կենթանք, այն Ադրբեջանը համաձայն էր, որ դուք ձերով յոլա եք նայեք, էլ ի՞նչ պատերազմի մասին ա խոսքը, ամենամեծ հողատուն դա Քոչարյանն ա, այդ իր պոլիտիկան, այդ սկզբունքը, որ մենք հողերը հետ ենք դարձել, Քոչարյանն ա դրել, դրել ա Քոչարյանը, շարունակել ա Սերժը, այդ դիվանագիտությունը վերջացրել ա Փաշինյանը, երբ եկավ ասեց Արցախը Հայաստանը եւ վերջ, ժորժան, մենք հայ ենք, հին պատմությունով մենք մեր պատմությունը չենք մոռանում, մենք հավ չենք, որ 3-4 տարվա, 10 տարվա, 20 տարվա եղելությունը մոռանանք, մենք շատ լավ հասկանում ենք ինչ է, ինչուց է, որը որից հետո է, երկիրը թալանեցին, Գազպրոմ, չգիտեմ ինչ, բերեցին, լծրեցին, ծախեցին, նվիրեցին ռուսին պարքերի դիմաց, եւ պարքերի դիմաց տարսը պարքերը դրել ես ջեբը, բերել ժողովրդի ունեցածը տվել ես ռուսին, ասում ես ես հարցերը լուծեցի, էդ էլ եմ որ ասում հարցի բարիկներով պեսունելի լավություն են անում, ժողովրդի բարիկներով լավություն արեցին, գնացին, այտենց ո՞նց կլինի, ախր ժորժան, որ մենք նստենք միանք հասկանանք, թե սրանք ինչ են արել, տեսեք, միատ սեզ բան ասեմ, ժորժան, ուշադիր լսեք, էլի ես մասը համեմատություն եմ անում, բայց ես իսկականից տեղինա, հերը տղուն ասմա տղաջան, դպրոց ես գնում, սովորի ապագայում քեզ պետք ա գալու, տղեն չի սովորում, փախտում ա դասից, չգիտեմ ինչ անում, բա 10 տարի անցնում ա, եկել ա հասել ա մի տեղ, որ ասենք պտի դպրոցը պրծա, պտի դուզ գա, գնա գործ բործ, եկել ա կանգնել ա մի տեղ, գործ բործ չեն տալու, դեպ ոչ դիպլոմա ունի, ոչ ուղեղ նա աշխատում, դպրոց չի գնացել, բան չի արել, գալի տե կանգնում ա ու ասում ա, գիտեք ինչ կա, անտեր երկիր ա, դասատուներ էլ, գործատուներն էլ վատն են, հանդեսա տես երկու տարի ասում ա նոր պրեզիդենտ ա նստել, ոչ գործ կա, ոչ բան կա, օրինակ եմ ասում, այն երկու Հոլանդիայում ասենք, ու հետի բոլոր ասում են այո, վատի, վատ երկիրա, որտեպ ես մարդը գործ ունի, բայց ժորջան, մենք հասկանում ենք, չէ, են երկրում օրինակի համ, Հոլանդիան ասացի, որ են երկրում, որ գործ էլ կա, ամեն ինչ էլ կա, բայց դու չես լսում, չես գնում դպրոց, չես անում այն, որ պետք է անես տարիներով, 10 տարի հետո գալի ասում ես նոր ղեկավարությունը մի տարի առաջ, որ ընտվելա վատնա, որովհետև ստե գործ մոր չկա, դա լոգիկայի մեջ չի, այդ Քոչարյանը, Սերժը, դրանք առաջի դասրանից չեն աշխատել, եկել են դպրոց, նստել են այդ վարչապետ պրեզիդենտն ու ցցել են թալանել, հիմա ժամանակը անցել ա,
մեկը ժամկետը բրծավ թալնեց գնաց է մեկին վտարեցին, ներժեցին, հիմա էլ է հետ են գալի, բայսի լիկոլը սենց արեց ընենց արեց, առա նիկոլը լիներ, եմ որ ասմա ամենա ուժեղ ռազմագետը, ժորջան, ես հավատում են դրան, ունել ամենա լավ ռազմագետը, լիներ աշխարհի ամենա լավ դիվանագետը, լիներ են չգիտեմ ով, այդ պատերազմը նիկոլը չէր կարա այդ ձևի հաղթեր, դուք տեսակ, ես խոսացի ես վերջերս հրամանատար Ռուսաստանից Հայկի հետ, մարդ է եղել ա, առաջի ջոկատն է եղել, որ հասել ա Հայաստան կամավոր, ու շատերի հետ եմ խոսացել, այ մարդ ես մարդիկ իրանց որ ասում ես, ասում ես կա հաղթեի, իրականում դուխը տեղը մարդ ա, չէ հայ տղամարդ ա, բայց որ պատմում այդ պատմությունը, ես հասկանում եմ, որ ես մարդը ուզում ա, հաղթի կա, միջև կյանքի վերջը կտա, բայց ես տեսնում եմ, որ դա չի լինելու, որովհետև հենց այդ խրամատները, հենց այդ մի հատ զենք դաշտում կանգնելը, անկառավարելի այդ գեներալների այդ շտաբը, գեներալների խումբը, մի խումբ բիզնեսմեններ, ես հասկանում եմ, որ մեզ տարիներ խաբել են ու թալանել են բանակը, բանակը պատկերացնում եք այն կառույցը, որ մեր կյանքերը պետքա փրկեր թալանել են, ու մենք գանք դե այդ ամենը մոռանանք, ասենք լավ ոչինչ եղավ անցավ գնաց, մենք հո հավ չենք ժորջը, մենք հայ ենք, հայ, տարբերությունը պետքա զգալ, իմանալ, այդ լիստը ես հիմա տեսնում եմ ինտերնետով, Facebook-ով մարդիկ կան, որ գրում են, թե ինչպես էր անցյալում, ասենք 2-3 տարի առաջ, 4 տարի առաջ, ինչպես է հիմա, ու այդ լիստը չի պրծնում, դա չի էլ պրծնի, հասկանում եք, սկսեք ցանկացած հարցից, ցանկացած դպրոցներից, բանակից, դատարաններից, չգիտեմ որտեղից, կոռուպցիա, ցածից միջև վերև, անկարգություն, անպարտաճանարություն, ոչ մի բան, մարդկանց տունը մտնում ես, նայում են մարդիկան միջ օրը սիրուն տունը, եվրո ռեմոնտ, բան հենց դուրը բարձում ես, դուրս ես գալի մուտք, ու իմը չի, չէ արդեն մուտքը ուրիշ բանին ա, բոլորինս է մի հատ թշվառ վիճակ, ես վերջերս ծանոթ մարդ էր Հայաստանի, հենց Հայաստանում, Երևանում, կենտրոնում տունը ծախում, $200,000, անգիննա, դեպ լավքի, տունա, սարկան, ռեմոնտ, սենց սիրուն նկարները, բան տեսաբան ու դուրը բացում այդ մուտքը, որ պտի իշտես ներքև ու մի հատ երկրորդ համաշխարային անդեղ, ու կհասկանում եք, հոլանդացին դա չի հասկանա, ես ինչ-որ եվրոպական մտադրություն, ես չեմ հասկանում դա, դու ոնց կարող ես քո քառակուսի մետրը սարքես, լավ, բայց դուրս գաս, ասենք հենց դուրը բացես, մուտք ու ընդեղ քարուքանդ լինի, ոնց կարա տես բան լինի, բայց պարզվում է Հայաստանում դա նորմալ է, որովհետև ամեն մարդ իրա, այն որ ասում է գլուխը բռնած, իրա գործով էթում է, մենք պետք է սրան մի հատ թարկ տանք, ժորջան, մենք գոռում ենք միասնականությունը սկսում է հենց այդ մուտքերից, հենց այդ թաղամասերից, հենց այդ գյուղերից, որ միասնական միանում ենք և բոլորս միասին սարքում ենք մեր երկիրը, մեր թաղամասերը, հին ժամանակները մենք չենք մոռանում, մենք հավ չենք, մենք հայ ենք, լավ հիշում ենք, հայ հենց դրա պատճառով, որ հիշում ենք, հասկանում ենք հիմա արդեն ուրիշ ձև պետք ա լինի, չենք էլ թույլատրի, որ այդպես հին ձևով մնա կամ այդ հին ձևով դառնա նորից, հներին, հները ու նրանց այդ թողածը, նրանց ձևը, նրանց շարժումը մերժել են ժողովուրդը 18-ին, նրանց վերադար չկա, ուր են գալի, գալիս են ինչ անեն, նոր Հայաստանում նրանց համար տեղ չկա, նրանք մենակ պետք է թալանի առումով դատարաններ, սպանությունների առումով դատարաններ և այդպես բաներ պետք է նրանք մենակ Հայաստանում տեսնեն, ուրիշ բան չկա նրանց համար Հայաստանում անելու, կարող են գնան աֆրիկական երկրներ, այնտեղ առյուծ կա, բան կա, կկրակեն, կուրախանան, կապրեն, Հայաստանում նրանց տեղ չկա, նայես որ ժորջան, հայ ժողովուրդը իմաստուն ազգա, հավատացեք, նրանք հներին ու նրանց արածները չի մոռացել, իսկ նրանք ովքեր այդ լափամանից կերել են ու միջ օրս ուզում են ուտեն, դե բնական է, այդ տեսակի մարդիկ կան ամեն ազգի մեջ կա, բայց դա փոքրամասնություն է, հասկանում եք, Հայաստանում եթե 100,000 մարդ, 100,000 մարդ, ասենք այդ 3 միլիոնից, 2 միլիոն ասենք, չափասներին բանին, 2 միլիոնից 100,000 մարդ լինի, դա 5% մարդ է,
այդ 5%-ը չխանգարա, թող լինի, 5%-ը թող լինեն թալանչի, բնավորությամբ էլ, բանով էլ, բայց թույլ չենք տալու էլ թալանեն, թող լինեն թալանչի, բայց գործազուր, չենք կարող թալանեն, հասկացա՞ք, այդպես էլ լինելու է, Ժորժան, ուրեմն, այս եթերով կարշկապեմ, երկու նախադասությունով, մի նախադասությունով ավելի ճիշտ, մենք հայ ենք, մենք հավ չենք, հեղավ, մենք հասկանում ենք ինչա կատարվում, եվ ես եթերը կուզենայի վերջացնեի նորից, մի անգամ խոսացել եմ Աշոտ Փաշինյանի անձով, ես տեսա մի կին, որը լավ կին չի դա, ասենք ոչ թե բարոյական, ես տեսա ինչ-որ բաներ, ասենք որպես մարդ լավ մարդ չի դա, գնացել էր Աշոտ Փաշինյանին գտել էր, որ ասում է ինադու գնացել գտել էր, միտումնավոր, ու սադրում էր, ասում էր դու քո հերը սենց, քո հերը նենց, Ժորժան, Աշոտ Փաշինյանը լավ մարդ է, դա կապ չունի իր հոր հետ, այնքանով, որ ես չեմ ասում, նա Նիկոլի տղեն ա ուրեմն լավ մարդ է, ոչ, Աշոտ Փաշինյանը այն օրինակն է, որ մենք բոլորս որպես օրինակ պետք է տեսնենք ընդունենք, հասկանում եք, հիմա ասեմ ինչի, տեսեք, օլիգարխի լակոտները, ովքեր կոստյում շալվարով են պտտվում $800-անոց, չգիտեմ ինչով, նայում են Աշոտ Փաշինյանը, ասում են, «Էս ով է, կամ էս ինչ վատ մարդ է, կամ էս ինչ թուլ տղա է»։ Բայց Հայաստանի մեծամասնությունը, ովքեր աշխատավոր, ասենք այն բանվոր տղեկը, որ առավոտից գիշեր քարմար են քաշում, ընտանիք երեխա են պահում, նայում են Աշոտին ու ասում են, «Արա, մեր վարչապետի տղան էլ իմ նման տղա է»։ Նստում եք, սենց պտի լինի, ես էլ եմ, եթե ինքը վարչապետի տղա է, ես իմ հերն էլ ա վարչապետի կարգավիճակը, որտեղ նույն տեսակի մարդիկ են, այդպես պտի լինի, Ժորժան, ժողովրդի մեջ, ժողովրդի կողքին, ժողովրդի ժողովրդից ծնված, այդպես պտի լինի վարչապետ, ես եթե նրա ընտանիքն է այդպես լինում, դա մի հատ աստծուս տված բան է, Աշոտ Փաշինյանը, նա հերոս է, հենոսա, որոտև կրվելա, ու մենակ կրվելը չես, այլ եմ ձեզ ասեք, կրվելուց հետո մարդկը գալիսա վատ բաներ անում, այդ մարդը կրվելա, կրվելուց հետո եկելա համեստ, գլուխը ցած, գործա անում, կարեջուրա լսնում, ասենք լիմոնատային լիմոնատ կլսներ, մարդը աշխատում է, հասարակ մի հատ գործ, այն որ ասում է մատուցող է, էլի բանա լսնում, բայց ես այդ մարդուն հենց այդ քայլի համար, նրան մի հատ ուրիշ ձև եմ հարգում, դա նա իմ աղբերն է, նա իմ հարազատն է, ուղղակի սիրտս ցավում է, որ Հայաստանում մարդիկ կան, գոյություն ունեն, որ այդպիսի մարդկանց կարողանում են ասենք սադրեն, գնան նեղացնեն, էլ իր արևին ուզում էր գնան նեղացնեն, Աշոտ Փաշինյանը, Ժորժան, ասեմ, տեսեք կրվեմ, մրվելա, բան ասենք լավ տղամեծ, նա արվեստագետը, ես իրա բանը նայում եմ, ինքը նկարում է, հասկանում եք, ինտելեկտուալ մարդ է, ինքը թևերին նայում ես, ասենք ինձ կուլտուրիստ չի, չգիտեմ, մեկ կաչոկների չի, որ կերելա փորը արդեն, հասարակ մի հատ տղայան նկարիչ, բան ասենք, բայց հոգով մաքուր, մտքով մաքուր, ու իրան իսկապես հայի նման ապահում են, հասարակ լավ են հայի նման ապահում, այս պարագայում ձեզ կասեմ, Ժորժան, ով որ այդ Աշոտին կտեսնի որպես հասարակ մարդ, ու կասես մարդը գոնե մինիմալ իրավունք ունի իր կյանքը վարի, դա նորմալ մարդ է, նրանք որ Աշոտին տեսնում են ու ասում են էսի վատա բանա, դրանք վատ մարդիկ են, հասկանում եք, հոգեբանական պրոբլեմ ունեն այդ մարդիկ, այդ հենց են մարդիկ են, որ ասում են ես պետի լավ ապրեմ, սաղ պետի ինձնից վատ ապրեն, այդ տեսակի մարդիկ են, իրանց հոգեբանությունն է այդպես, ես Աշոտ Փաշինյանին եթե օրից մի օր հանդիպեմ, ես մեծ հաճույքով Աշոտ Փաշինյանի հետ ինչ-որ ըմպելիք կմպեմ, և կուզեմ իր այդ խոսամ, տեսնեմ իր առօրյան ոնց է, ինչ նկարներ է նկարում, ինչ, որտեղ դա այն մարդ տեսակն է, որ ես այդ մարդու հետ ուզում եմ շփվեմ, խոսամ իր հետ, էներգիա եմ ստանալու, որտեղ գիտեմ այդ տեսակի մարդը, դա փողով տարված մարդ չի, դա ասենք չգիտեմ ինչ էլիտայի այդ ստիզ բաներ, դա ասենք մարդ ես հասարակ մի հատ տղա է,
բայց կարար լիներ, նրա հերն էլ կարար ամնաուշեղ գրպի չլիներ ու չեն անում, հասկանում եք, Ժորժան, ես ձեզ շատ սիրում, հարգում եմ, հազար ներեղություն, եթե ինչ-որ մի բան այն չեմ ասել, եթե ինչ-որ մեկին միտումնավոր, ոչ միտումնավոր նեղացրել եմ, օրինակները բերեցի, թե ինչ է, ես կարծում եմ սխալ կլինի, եթե մենք անցյալը, մոտ անցյալը, ոչ թե հեռավոր մոռանանք, ճանապարհին էլ մի քանի անգամ եթերը կտրվեց, երբ որ մոստերի վրայով անցնում եմ, եւ այդ վիադուկների այդ փակած կապը կտրվում է, երբ այդ երկաթային բաներն ամեջ է, որ բան անում, բայց ես ձեզ շատ սիրում եմ, հարգում եմ, Ժորժ ջան, մնացեք բարով, իրար սիրենք, Ժորժ ջան, բերեք մի փոքր սիրենք, Կոմիտասի ասածը նորից կդգրնեմ, մեզ մի փոքր սերա պակասում, իրար սիրենք, որ ապրենք, սիրում եմ ձեզ, Ժորժ ջան, մնացեք բարով.